Ադանա քաղաքում Օսմանյան կայսրության ամենամոտ օրերին սկսվեցող պետություն, որը հիմք հանդիսացավ հայոց ցեղասպանության։ 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաժանաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին։ Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոճրագործները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված։ Սա է պատմությունը։ Ծնկածաղկի պես մեզ էլ չաջողվեց ոչ միայն նորից շտկել 6 տարյա ցողունը մեր փոր, այլ բարբարոս
Հայոսի նույն դաժան ձեռքով ցողունն այս անգամ արմատից հատվեց։ Հայկական հարցից Թուրքիան ազատվեց Հայաստան երկրում հայ չթողնելու մի արագ ելքով, որ ոչ լսված էր, ոչ էլ տեսնված, մարդկային ցեղը երբևէ գրած անպատվության մեջ։ Եվ մինչև անգամ իրենց թուրքերի արյունով հյուսված սև պատմության մեջ։ Մի ողջ ժողովուրդ մեկ-մեկ թրապել, մի ողջ ժողովուրդ արմատից հատել։ Հայոց երկրում էլ մարդ չէր մնում, բովանդակ միազգ կուլ էր գնում Թուրքիա թավանի պահոց ողբոտի։ 15 ապրիլ ամիս։ Ապրիլական արբշիռ բույր էր գարնանային ծաղկացելու, կանաչների շքահանդես։ Ահեղ գիշեր, որ բորբ ներկվեց ոչ հարևով այլ մերարին, որ կողոպտեց խորանները հայ կաճարի, խորանները հայ դպրության սուրբ տաճարի։ Ոնց մոռանել։ Եկ մոռացի, որ ապրիլյան այն ահավոր և ոչ ժապատ լուսաբացի, բարբարոսի խուժդուժ ձեռքեր սուրբ խորաններ կողոպտեցին։ Իսկ աքսորի ճանապարհը վախճան չուներ։ Ավերակված հայ շեներից իբրև նշան կենդանության ահազարն ու ոռնում էին ամուր շներ։ Հիմարաբար չմբռնելով, որ այսուհետ շունը մարդու ցավեր է գերադասված նրանց կողմից։ Բեկված սներ, այրված շներ և մարդկանցից գերադասված անտուր շներ, որ երեկվա իրենց տիրոջ լորդյակն են նախոտոտում, հետո մղված ահեղ սովից երեք իրենց կերակրող ձեռքն են ուտում, գրմռալով իրենց տիրոջ դինում շոնում։ Իջել այստեղ մի խուլ լրություն Սարդոստայնային, որ հորանջում է ականջ դնելով, թե երբ պիտի կշտացած գայլերը ռումեզը կրտան։ 15 ապրիլ ամիս, ապրիլական արբշիռ բույր էր գարնանային ծաղկացելու, կանաչների շքահանդես։ Մարտեր, ջարդեր, իսկ գարուններ։ Ապրիլի 24-ը մեծ եղեռնի սուրբ նահատակների հիշատակի օրն է։ Հայոց ցեղասպանությունը մեր պատմության մեծագույն ողբերգություն լինելուց բացի նաև ամենակարևոր դասն է, որից պետք է հետևություններ անել։ Օսմանյան կայսրությունը ցեղասպանության միջոցով նպատակ ուներ վերջնականապես փակել հայկական հարցը։ Ընդհանուր առմամբ 1895-ից 22 թվականներին զոհվել է ավելի քան 2,640,000 հայ, որից 1,5 միլիոնը 1915-ից 23 թվականներին։ Հայոց ցեղասպանությունը 20-րդ դարի ամենամեծ հանցագործությունն է, որի անպատժելիությունն ու ժողովրդությունը հանգեցրին մարդկության դեմ զավրերի այլ ոճիներով։ 1915 թվականի ապրիլի 24-ին ձերբակալվել են 235 հայ մտավորականներ, ուստի ապրիլի 24-ը խորհրդանշաբար համարվում է հայոց ցեղասպանության օր։ Ավելի քան 3 տասնյակ երկրներ ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Պետականորեն հայոց ցեղասպանությունը ճանաչած առաջին երկիրը Ուրուգվայն է 1965 թվականին։ Ցեղասպանությունը ճանաչել են նաև հետևյալ միջազգային կազմակերպությունները՝ Եվրոպայի խորհուրդը, Եվրախորհրդարանը, ՄԱԿ-ի մի քանի հանձնաժողով, եկեղեցիների համաշխարհային խորհուրդը։ Խորհրդային Հայաստանում ցեղասպանության զոհերի օրն առաջին անգամ պետական մակարդակով նշվել է 1965-ի ապրիլի 24-ի մեծ եղեռնի 50-ամյա տարելիցին։ Հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հուշահամալիրի հեղինակներն են քանդակագործ Վան Խաչատրյանը և ճարտարապետներ Արտուր Թարխանյանն ու Սաշուր Քալեշյանը։ Ավանդության համաձայն ծիծեռնակաբեր անունն այս բարձունքը ստացել է այնտեղ ապրող ծիծեռնակների անունից, ովքեր օգնում էին հեթանոսական աստվածներ Վահագնին ու Աստղիկին միմյանց լուրեր փոխանցելու։ Ցեղասպանության մասին նկարահանվել են բազմաթիվ գեղարվեստական և վավերագրական ֆիլմեր, դրանցից նշանավորներն են Արամ, Պոստում, Արարատ, Մայրիկ և Արտուկների ահարակ ակումբները։
ցեղասպանության ընթացքում, սակայն որոշ շրջաններում հայերը չեն հրաժարվել պայքարից։ Հիշատակության են արժան Մուսա Լևան, Վանի, Սասունի, Զեյթունի հերոսամարտեր վախսանությունները։ 1919 թվականին հայ հեղափոխական դաշնակցության ժողովում որոշում են իրականացնել Նեմեսիս գործողությունը, որի նպատակն էր պատժել 1915 թվականից ցեղասպանություն իրականացրած ոճակից բարոյականներին, այդ թվում ներքին գործերի նախարար Քարյակ Փաշային, ռազմական գործերի նախարար Էնվեր Փաշային, Փաշային և բոլոր հայ նվաճողներին։ 2015 թվականի ցեղասպանության 100-րդ տարելիցին զոհերը սրբադրացվել են հայ առաքելական եկեղեցու կողմից, այդուհետև համարվելով հայոց ցեղասպանության սուրբ նահատակներ։ 1939 թվականին Լեհաստան ներխուժելու նախորդին Հիտլերը, որպեսզի համոզի իր հրամանատարությանը, որ աշխարհը կմոռանա լեհերի դեմ ձեռնարկվելիք անվորոք գործողությունները, կարգոչել է 1915 թվականին հայերի ցեղասպանություն Օսմանյան Թուրքիայում, հնչեցնելով հետևյալ լրագրողական հարցը. ի վերջո ով է հիշում հայերի բնաջնջումը։ Հայացքը ունեցել է շատ հերոսներ, սակայն երբեք նախահարձակ չի եղել, բայց նրա վրիժառու բազկի հարվածը դիպուկ է, նրա տակ մարդար, օղարվածը անսասան։ Հայ վրիժառության ամենաառաջին թերևս ամենասիրված գործիչը Սողոմոն Թեհրերանն, որի գործն այսօրվա չափանիշներով ահաբեկչությունը սպանություն էր, բայց եզակի էր նրանով, որ դատավորության ժամանակ մարդասպանը զոհ էր, իսկ անցագործը 1914 թվականին Բերլինում ստեղծվեց Գերմանահայ ընկերություն, որը գլխավորում էր մեծ հայասեր Յոհաննես Լեպսիսը։ Իսահակյանն էր ընկերության քարտուղարը։ Եվրոպայում փորձում էր միջոցներ հայթայթել հայրենակիցներին օգնելու նպատակով, սակայն շուտով սարսափելի լուր էր ստացել։ Դանիել Վարուժանը, Սիամ անդամ և մյուս հայ մտավորականները սպանված են։ Մահից տասնյակ տարիներ անց բացահայտվեցին մի շարք մանրամասներ նրա կյանքի մասին։ Նաև բացահայտվեցին մի շարք նամակագրություններ Շահան Նաթալիի հետ կապված, որտեղ նա նրան պարզապես նույնում էր աղոտ։ Հետագայում նաև բացահայտվեցին Աղեթիկ Իսահակյանի ոչ միայն Շահան Նաթալի, այլ նաև Նեմեսիս գործողության հետ ուղիղ կապը։ 1919 թվականին ստեղծվեց հայ վրիժառուների խումբը և մշակվեց հատուկ օպերացիա, որը կոչվեց Նեմեսիս։ Վերջին տարիներին միայն բացահայտվեց Իսահակյանի ու Նեմեսիս օպերացիայի կապը, բայց փաստերը նաև մատնանշում են այն հանգամանքին, որ Իսահակյանը ոչ միայն կապ ուներ, այլև հենց ինքն էր կազմակերպիչներից և ոգեշնչողներից մեկը, նաև ֆինանսական միջոցներ հայթայթում գործողություններն իրականացնելու համար։ Սողոմոն Թեհրերյանը, որ նույնպես մասնակցում էր օպերացիային, ուղարկվում է Բեռլին։ Նրան տեղեկացվում է, որ Բեռլինում նրան է սպասելու Աղեթիկ Իսահակյանը։ Բեռլինում արդեն Սողոմոն Թեհրերյանը ստանում է Շահան Նաթալիից հետևյալ գրությունը. կպայթեցնես գանգը թիվ մեկ ազգասպանի և չես է փորձի փախչել, կկանգնես տեղը ոտքդ սատակի վրա և կհանձնվես ոստիկաններին, որոնք կգան ու կձերբակալեն քեզ։ Սողոմոն Թեհրերյանի հետ Քարյակ Փաշային մի քանի օր հետևել է նաև Իսահակյանը։ 1921 թվականի մարտի 15-ին Հայդենբուրգ փողոցի մյուս կողմում կանգնած էր Իսահակյանը, որը պատրաստ սպասում էր, որ եթե հանկարծ Թեհրերյանը չկարողանա սպանել, նա էր սպանելու Թալյատին։ Իսահակյանը նաև մեծ դեր ունեցավ Թեհրերյանի ալթերացման կողմում, իսկ Թեհրերյանը չվրիպեց։
Ինչ կարծիք ես, Արմանդան։ Որոշումը մեկ, պիտի հատուցել վերջ, վերջ։ Մենք որոշեցինք, մնում է ընտրենք տեքնացուին։ Դե ինչ ինքերներ, վճիրը կայացված է։ Ով է առաջին։ Բալյան։ Վճռված։ Գերմանիային քեզ կօգնել Մարջանովը և ավելի Իսահակյանը։ Սա էլ մանցակիր է սողոմը։ Մնացածի մասին կխոսենք Գերմանիայում։ Ես հայ եմ, ես քսաթուրք, նա մարդասպան է։ Ես մենավոր չեմ զգում, ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Ոտքի, դատարանն է գալիս։ Շարոդեն բունքի ոստիկանատանը ներկայացել է որպես Սողոմոն Թերեյան, ծնված 1997 թվականի ապրիլի 2-ին, Թուրքիայի Բակարեշ գյուղում։ Դուք հայ բողոքական եք, ուսումնասիրել եք մեխանիկայի հետևից ապրում եք դերում։ Ամեն բան ճիշտ է։ Դա ճիշտ է, ձեր էլ ազնվություն։ Զոհին անձամբ ճանաչում եք։ Ոչ, բայց նա հրամաներ տվել կոտորել ողջ ընտանիքիս, հորս, մորս, քրոջս, ամբողջ գերդաստանս։ Ասեք երբ որոշեցիք սպանել Թայրան Քաշյանին։ Երբ դախնեցեց մայրս, Մայրը։ երկու շաբաթ առաջ ըրձահաշներից մեկում տեսա մորս դիակը։ Նա վեր կացավ, մոտեցավ ինձ և ասաց. Գիտես, որ Թայրան Քաշան Բերլինում է և ոչինչ չես անում, դու այլևս իմ որդին չես, երբ արթնացավ, որոշեցի սպանել նրան։ Ուրեմն ընդունում եք, որ ձեր ոչիրը կանխամտածված էր։ Ոչ, ես ինձ մեղավոր չեմ ուզում։ Ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Թայրան Քաշանը կատարեց գետնիկ, իրահերձությունը ցույց է տվել, որ զոհի ուղղակի է եկել, և մահը վրա է ասել անկրկնատորեն, սրտի կանգի պատճառով։ Ասեք ինձ գալիս այդ պատմությունը։ Մեծ բավարարություն, մեծագոր կատարել։ Իսկ հիմա Հիմա էլ բարդ եմ արարքորից։ անշուշտ հասկանում եք, որ ոչ ոք իրավասու չէ արդարացությունը իր ձեռքը վերցնելու, որքան է նրա իր դաժան բարձրացնում։ Երբ մայրս ինձ սպանել Թայրան Քաշյանին, ոգիս այնպես ալեկոց էր, որ մոռացա սպանության արկետի մասին։ Հայեր ունեն այլոց վերջնելու ավագին։ Ոչ, Մեր օրենքները արգելում են սպանել համակարգության։ Մար թուրքերի, ազատ անկախ Հայաստան։ Եթե այդպես շարունակես, վերջդ վատ կլինի։ Ուզածդ դա է, ուզում ես, որ քեզ մահվան դատապարտեն։ Պարոն Թերեյան, ցանկացած փոխում ձեր դեմ է ուղղված, այս նիստերը խաղ պետք են քանի։ համաձայն եմ ձեզ, պարոն դատավոր։ Դուք ձեր ծնողների հետ ապրում էիք Կենիչում։ Քանի հայեր այդտեղ մնացնում, կարող եք ասել։ Մոտ 20,000, բոլորը քրիստոնյա։ Իսկ ու և դուք Մոտ 30,000։ մի առավոտ հայերին հրամայեցին լքել քաղաքը, ճիշտ է։ Այո, ճիշտ է, հրամանը փոքրատու փորձից է։ Ասում են հրամանը արձակել էր Թայրան Քաշյանին, ով այդ ժամանակ ներքին գործերի նախարար էր։ Այո, այդպես էին ասում, ճիշտ է։ Եկեք անցնենք փաստերի և վկայությունների։ Ինչ եղավ հրամանը հայերից հետո։ Այ բնակչությանը նախկինի պես դուրս քշեց։ Իշխանություններն ասեցին ապահովության համար մեր փողերը և արտաքաղաքները հանձնել իրենք։ Մի քանի շարասյուն կազմեցին։ Ովքեր էին որոշում շարասյունները։ Ժանդարմերը, եթե
եթե կարելի է այդպես անվանել։ Ինչ նկատի ունեք։ Թուրքերը բանակներից արձակել էին քուրդ հանցագործների և ոստիկանների շորեր հագցրել։ Դրանք ամենաայլանդակներն էին։ Կրկին դեմ չգնալու համար կնշեմ, որ ոչ բոլոր քրդերին էին վատը։ Իսկ կանավոր բանակին զինվորներ կային։ Ճանապարհի երկու կողմում ոչ ոք չէր կարող փրկվել։ Կանոտ տղաներից մեկը փորձեց փախչել, նրան բռնեցին և ծեծելով սպանեցին։ Հետո ինչ եղավ։ Մայրս բողոքեց, այդ պահի ոստիկաններից մեկը քաշեց քրդի ձեռքից և տարավ նրան։ Մայրս գոռում էր. «Ուրանան աչքերս»։ Այդ պահին Շահյասյան սկզբում կրակոցներ լսվեցին, երևի ուզում էին պաշտպանվել։ Ոստիկանները դրան էին սպասում, որ սոխարած սկսեին։ Իսկ ինչ եղավ ձեզ հետ։ Կրտսեր եղբորս գլուխը բացվող ջրկեցին։ Այդ պահին մայրս ընկավ, երևի հրացանի կրակոցից։ Չեմ հիշում, շուրջ բոլոր մարդիկ ճչում էին։ Իսկ ձեր հայրը։ Նա հեռվում էր, ես նրան այլևս չեմ տեսել։ Իսկ դուք։ Ես հարված ստացա գլխից և ընկա։ Նրանք մտածեցին, թե մեռած եմ, թողեցին գնացին։ Ինչքան մնացի, երևի երկուշքի եկա, ամենուրեք դիակներ էին, ողջ շարասյունը կոտորված էր, եղբորս դիակի իմ վրա էր, ես վիրավորված էի, գլխիցս և ոտքիցս, բայց մի կերպ սովալով հասա մի լեռնային գյուղ, որտեղ հանդիպեցի մի ձեր կնոջ, շատ լավ մարդ էր, ինձ ապաստանել և քնամել։ Նա հայ է։ Ոչ, քուրդ ընտանիք էր, շատ լավ ընտանիք էր, ինձ խորհուրդ տվեցին փախչել Պարսկաստան և ապահովության համար քրդական շորեր հագցրեցին։ Պարոն դատավոր, ուզում եմ հիշեցնել, որ 1.5 միլիոն հայեր նույն կերպ են տեղահանվել և քշվել անապատներ։ Այդ որոշումը կայացրել է երիտթուրքերի կոմիտեն, Էնվեր Թայլատ Փաշան և ռազմական նախարար Էնվեր Փաշայի կարգադրությամբ։ Սողոմոն Տերբերյանը պատկանում է տեղահանվածների 10%-ին, որոնք փրկվել են կոտորածից։ Պրոֆեսոր Յոհաննես Եկսուս, երդվում եք Աստվածաշնչի վրա ասել ճշմարտությունը։ Լայնածավա քննության արդյունքում կարող եմ հավաստիացնել, որ Արևմտյան Անատոլիայից, Կիլիկիայից, Գերգեսիստան Սիրիայից հայերին բռնի ուժով տեղահանել են անապատի եզրում գտնվող համակենտրոնացած ճամբարներում, սովի ենթարկել և սպանել։ Սողոմոն Թերբերյանի նման հարյուրավոր պատմություններ կան, փաստերն անժխտելի։ Ինչպես կարելի է այդքան կարճ ժամանակ 1.5 միլիոն մարդ ունեջնջել։ Ուրեմն նրանք իրար են շատ դաժան մեթոդներ։ Դոկտոր Լեքսուս, պատերազմի ավարտին թուրքական նոր կառավարությունը ոստանդուկորսում դատապարտեց Թայլատ Փաշային։ Ռազմական դատարանը մեծ տեղ է տվել հայկական ճամբարին։ Ինչ դատավճիռ կայացվեց։ Թայլատ Փաշայի և մնացած տարագլուխները դատապարտվեցին մահապատժի, սակայն այն չիրագործվեց։ 1918 թվականի նոյեմբերի 2-ին Թայլատ Փաշան և մնացած տարագլուխները փախուստի դիմեցին գերմանական ռազմանավով։ Պարոն վերջնավոր, նշեմ, որ մենք այստեղ Գերմանիա չենք դատապարտում, այլ մի մարդու, որ կատարել է կանխատեսված սպանություն։ Հարցս ձեզ եմ ուղղում, դոկտոր Լեքսուս։ Կարող եք բացատրել ատելականերին, թե ինչու թուրքերը այդպիսի բարբարություն կատարեցին հայերի դեմ։ Հայերի ցեղասպանության միտքը առաջացել էր դեռ 20-րդ դարի սկզբին, երբ թուրքերը միշտ մտածել են, որ անկախ Հայաստանի զարգացումը կկանխի Թուրքիայի գոյությանը։ Շնորհակալություն բացատրության։ Ես եմ շնորհակալ, պարոն դատավոր։ Ուզում եմ ատենականներին իրական փաստեր ներկայացնել։ Կարծում սա կանխատեսված սպանություն և արժանի է մահապատժի։ Դատարանը գնում է կրկին կայացնելու։ Աշխարհում որտեղ էլ լինի թե մի մարդ սովի, հզոր թե անհար, հանգիստ թե հանկարծ նրա շիրիմն ու շիրմաքարը կա։ Դերձորում ոչ մի հուշարձան չկա, և ոչ մի կոթող, և ոչ մի արձան, նույնիսկ մի հատիկ շիրմաքար չկա, չի եղել, մի միլիոն շիրիմով պիտի փորեր, միլիոն շիրմաքարով պիտի դներ,
Քարաշատ Հայաստանն անգամ քարչ ուներ այդքան, նահատակներին մեր եղել։ Դերձորում ոչ մի հուշարձան չկա։ Ինչ հսկա կոթով կամ ինչ շիրմաքար կարող էր ծածկել անթի բան համար, անվերջ զոհեր երես գերեզմանում։ Դերձորը ինքն է իր միակ արձանում հուշարձանը։ Հողն այս, արցունքից չորավոտ դարձած, ավազն այս կարմիրարյամբ լերթացած, հուշն ու տատասկն այս, վրեժի նման հողից դուրս շայլքած, այս պահաստերը նահատակների աչքերն ուներ, և այս մահիկը հայերի մոթող կեր յոթահանը։ Դերձորը ինքն է իր միակ կոթող նարձանն ու հուշարձանը։ Ոտքի, դատարանն է գալիս։ Ամենակալը ներկայացնի վերջնական որոշում։ Դիմելով պատվից և գիտակցությանս, անցավոր է արդյոք Մեղադրյալ Սողոմոն Տերերյանը 1921 թվականի մարտի 12-ին Յալոտեր բուրգում կատարած հայլատաշա և կանխամտածված սպանության մեջ հարցին, երդվյալ ատենակալների պատասխանն է ոչ։
թվականի մայիսի 29-ին։ Իհիշատակ Տելերյանի հուշարձան է կանգնեցվել Ֆրեզնոյում, Թալինի շրջանում և Երևանում։ Աշխարհում մի գետ կա, բայց այդ գետը ոչ մի քարտեզի վրա չկա։ Դա 1915 թվականի ապրիլի 24-ի հայանմեղ Զոհերի այրան գետն է, որ հոսելով մարդկության խղճի ու անտարբերության հովիտներով վերջապես հասնելու է հատուցման ծովին։ 104 տարի անցել են հիշարժան օրից, երբ մեծ հայրենասերի ձեռքով սպանվեց Հայլատ անունով թուրքը։ Տարիների հետ չի ծերանում Տելերյանի սնշակը։ Ավելին, այն ամեն անգամ հիշեցնում և պարտավորեցնում է հային, վերարժևորվում ամեն սերնդի հետ։ Հայի համար սողոմոնները կոչվում են մեկ բառով՝ հերոս, քանզի հերոսն այն մարդն է, որ ոտքի է ելնում ազգի խոշտանգված արդարությունը վերականգնելու և անպատիժ ոչրագործին պատժելու համար։ Եղեռնագործ ազգի համար հերոս բառներ սահմանում են։ Թուրքի հերոսն այնյանցն է, ով ընդունակ է վայրագաբար կողքրտելու աստվածային բոլոր սրբությունները, սպանելու, մորթելու, մանուկ ու ծեր, կին ու տղամարդ։ Թուրքի հերոսն աստված չունի։ Հայը կամ պետք է պահպանի իր ինքնությունն ու գոյությունը, կամ պետք է կորչի։ Պատմությունը ցույց է տվել, որ հայը իր ներքին պայքարի շնորհիվ չի կորչում։ Ոչ մի ոչրագործություն երբեք անպատասխան չի մնա։ Երբ մի օր եկարնա տունը իմ հայրենի, կսփոփեն կարոտը իմ սրտի, իմ Հայաստանի, ես երազում եմ հայրենի երկիր վերադառնալ, սա քո
Հողմոտ չկան խաշները ձեր դերը են գլխից հրավլավայր, դրախտի դուր Հայաստան։ Չի կպչելու մի բից անգամ ձեր ստերիում ջումրից, ձեր քճարտար, քրտիքնատար, սիրտը մախուր Հայաստանի մի բից անգամ չի կպչելու, ձեր նենգության գոմ խոզուքից, հոգու թրիչք, սրտի մորմոք, սիրո սարսով Հայաստան։ Գտակ նետի, որ հավատար թե դեր բրդեղ խանձավորից մատուցել եք բերդ ու ոստան, վանք ու մատոր Հայաստան։ Խանձարուր էլ դեր չունեիք, երբ ծանոթ էր աշխարհն արար, Մեսրոպի լույս, Ղևոնդի խաչ, Վարդանի թուր Հայաստանի։ Էլ ինչ մելիք կհանդգնի հրով, սրով ծնկի բերել, իմ սասնատուն, իմ սասնասար, իմ սասնածուր Հայաստան։ Շատ է տեսել արին ու ցած, ինչ կլինի, այսուհետև բարի աչքով նայես Աստված, իմ այս միլիոն Հայաստան։ Որ երկինս ես, սուրբ եղեցի անունքով, եկեցի արքայություն քո, եղեցի կամքով, որպես երկինս և երկրիս, ըսկաց մեզ հանապազոր, տուր մեզ այսօրի, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մերով սպարտականած, և մի տանես մեզի փորձություն, այլ կրյաց մեզ իչարեց, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս հավիտենից ամեն։